մենք ճանաչեցինք։ Եվ դրանով մենք մեզ ինչ-որ առումով զրկեցինք իրավական այն հիմքից, որ կարող ենք հայտ ներկայացնել մեր ունեցածի, մեր ժառանգության նկատմամբ։ Հաջորդ պատճառը, հաջորդ հետևանքը, որին հանգեցրեց այս գործելակերպը, դա Արցախի փաստացի Հայաստանի միավորվածության թեկուս պայմաններում իրավական առումով, դե յուրե առումով նրա կարգավիճակի արկախումն էր եւ ըստ էության Արցախի վերածումը աշխարհակահաղաղական ուժային կենտրոնների պատանդի։ Եվ մյուս արդեն հետևանքը, որ զուգահեռաբար վրա հասավ, դա մեր տնտեսության գաղութացումն էր եւ մեր ինքնիշխանությունը մաս-մաս օտարին հանձնելը։ Այս գործընթացի ամենածանր հետևանքը մենք հիմա արդեն տեսնում ենք, դա ռուս-թուրքական հերթական սիրախաղի զավակ, հերթական ռուս-թուրքական սիրախաղի արգասիք, եվրասիական տնտեսական միության զնդանը մեր երկիրը մցնելն է։ Եվ այս ամենի հետևանքով մենք արդեն հասկանում ենք, որ շուտով կարող է մաքսակետ հայտնվել Հայաստանի Հանրապետության պաշտոնական սահմանի և սահմանագծին Արցախի գից տարածքում, և ըստ էության Արցախը սկզբում տնտեսական իրավական, բնականաբար հետո նաև քաղաքական և այլ առումներով կսկսի տարանջատվել Հայաստանի Հանրապետությունից և ամբողջությամբ կհանձնվի այն ուժային կենտրոնի որմածությանը, որը կարողանա իր ազդեցությունը հաստատել այդ տարածքում։ Եվ մյուս համակարգային աղետի մյուս դրսևորումը, դա անասելի չափերի հասնող արտագաղթն է, որը աղակող անարդարության, մենք դա անվանում ենք ուղղակի արդարության ճգնաժամ, այդ արդարության ճգնաժամի պայմաններում տեղի ունեցող արտագաղթն է, որի հետևանքով երկիրը, ինչպես ասում ենք, արյունակամ է լինում, և եթե այսպես շարունակվի, շատ կարճ ժամանակ հետո մենք այլևս չենք ունենա այն մարդկային ռեսուրսը, որը հնարավորություն է տալիս ապահովելու պետության գոյությունը։ Սակայն ցավոք սրտի քաղաքական գործակալների այս թիմը ավարտված չի համարում իր առաքելությունը, և տեղավորված լինելով մի մասով ռեժիմի մեջ, կազմելով այդ ռեժիմը, մյուս մասով կեղծ ընդդիմությունը, որի մի մասին շատ ծաղելի անվանում են իրենք իրենց տվել, ոչ իշխանական ընդդիմություն, փորձում են փոփոխությունների, արմատական փոփոխությունների կարոտ մեր ժողովրդին խաբել, մոլորեցնել հեղափոխության կոչերով, լոզունգներով և խոստումներով։ Եվ այս ամենի ազդեցությամբ մենք շարունակում ենք մնալ դեռևս մեծամասամբ թմբիրի և մոլորեցման մեջ, և չենք կարողանում ազգովի գիտակցել մեր նպատակները, մեր շահերը ու ձեռնամուխ լինել դրանց իրականացմանը։ Ահա այս խնդիրը լուծելու նպատակով է ժամանակին սարդարապատ շարժումը ծնվել, հետագայում առաջացավ ավելի լայն հարթակ, նախախորդարանը, իսկ հիմա արդեն մենք նպատակ ենք դրել ստեղծելու մեր ժողովրդի կամքը ներկայացնող մի ներկայացուցչական մարմին, հիմնադիր խորհրդարանը, որը պիտի ռեժիմի հեռանալուց հետո ստանձնի պետական կառավարումը։ Եվ այս գործընթացը ավարտին հասցնելու համար մենք բնականաբար կարիք ունենք իրազեկելու և իրազեկելու միջոցով նաև մոբիլիզացնելու մեր ժողովրդին, որպեսզի կարողանանք մեր երկիրը դուրս բերել այս վիճակից։ Առաջին քայլով նախատեսում ենք հեռացնել ռեժիմին, երկրորդ քայլով սահմանել անցումային կառավարման փուլ, կարճաժամկետ փուլ, որի ընթացքում պետք է երկիրը մաքրվի ներքին տականքից, քաղաքական գործակալների թիմը պետք է հեռացվի առհասարակ քաղաքական ասպարեզից, պետք է երկրում իրականացվի
գործակալական եւ տնտեսական գաղտնազերծում, լուստրացիա, բոլոր այն մարդիկ, որոնք կպարզվի, որ գործել են օրենքի եւ մեր ժողովրդի դեմ, բնականաբար ըստ այդմ պետք է պատասխանատվության ենթարկվեն եւ այլևս հնարավորություն չունենան մասնակցելու պետության կառավարմանը։ Այնուհետև պետք է կազմակերպվի գրաօլիգարխիկ տնտեսությունը, ժողովրդից թալանվածը պետք է վերադարձվի ժողովրդին, կուսակցությունները պետք է վերագրանցվեն, որովհետև մենք հասկանում ենք, որ այս իրավիճակում հնարավոր չէ, որ կուսակցությունները վերնախավերի մասով գոնե ներառված չլինեն այդ քաղաքական գործակալների շերտի շահերի տիրույթում։ Եվ միայն այդպիսի կանխարգելիչ միջոցառումներից հետո պետք է հնարավորություն ընձեռվի եւ կազմակերպվեն արդար ընտրություններ, ու դրանց միջոցով արդեն երկիրը վերադառնա բնականոն հունի մեջ։ Մեր ծրագիրը այս երկրորդ կետով, անցումային կառավարման մասով, անցումային փուլով տարբերվում է մյուսների առաջարկություններից։ Մյուսները ընդամենը ասում են, որ պետք է հեռացնել վարչախմբին, ռեժիմին եւ նոր ընտրություններ կազմակերպել։ Միջդեռ մենք պիտի հասկանանք, որ գործ ունենք քաղաքական գործակալների շերտի հետ եւ տարբերություն չկա, թե օրվա ռեժիմի պարագլխին ով կփոխարինի։ Անհրաժեշտ են համակարգային արմատական փոփոխություններ։ Եվ մենք սեպտեմբեր մայիսի ներողություն 16-ին մեր ազատության հրապարակում կայացած հանրահավաքի ժամանակ հրճակեցինք այդ նպատակը, թվարկածս ենթանպատակներով հանդերձ, ու սահմանեցինք, որ մենք նախատեսում ենք ռեժիմին հեռացնել 2015 թվականի ապրիլի 24-ին ցեղասպանության 100-ամյա տարելիցի օրվանից, այդ ապրիլի 24-ից մենք ոտքի ենք հանելու մեր ժողովրդին եւ սկսվելու է այս արմատական քաղաքական փոփոխությունների գործընթացը։ Մի քանի խոսք այն մասին, թե ինչու ենք հատկապես ընտրել ապրիլի 24-ը։ Հասկանալի է, որ ապրիլի քաղաքական օրացույցը միշտ չէ, որ համապատասխանում է ժամանակագրական օրացույցին։ Դա մենք պիտի հասկանանք։ Եվ այդ առումով քաղաքական օրացույցի ու ժամանակագրական օրացույցի համապատասխանեցման կարիք ունեն բոլոր քաղաքական ուժերը, որոնք ինչ-որ նպատակներ են դրել իրականացնելու։ Կան այնպիսի պիկային կետեր այդ ժամանակի մեջ, օրացույցային ժամանակի մեջ, որոնք ունեն արդեն իրենց մեջ ունեն քաղաքական լիցք, ունեն քաղաքական որոշակի ուժականություն, եւ բնականաբար դրա վրա հարկավոր է հենվել։ Իսկ հարյուրամյակը մեզ ժամանակի առումով ամենամոտ եւ միևնույն ժամանակ ամենանշանակալից իրադարձությունն է։ Ցեղասպանության 100-ամյակը ուղակի մի տարելից չէ, որի ժամանակ մենք պետք է հիշենք մեր զոհերին եւ հիշենք մեր կորուստները։ Մի փոքր հետ գնալով մենք պիտի նայենք մեր պատմությանը ու տեսնենք, թե ցեղասպանության, ասենք, 50-ամյակը ինչ դեր ունեցավ մեր ժողովրդի կյանքում։ Այդ ժամանակ մենք վաստակեցինք մեր պայքարով հիշողության իրավունքը, հիշելու իրավունքը եւ հանցավորին պատասխանատվության կանչելու իրավունքը, բայց ոչ ենթարկելու, որտեղ դրա կապված է ուժի գործոնի հետ։ Մինչև ուժ չունենաս, չես կարող հանցավորին պատասխանատվության ենթարկել։ Եվ այսօր արդեն 100-ամյակին մենք ուրիշ խնդիր պիտի դնենք։ Մենք պետք է դնենք համազգային վերածնունդի, գաղութային այս վիճակից դուրս գալու եւ ազատ ու ինքնիշխան կյանքի սկիզբ դնելու խնդիր։ 88-ը Արցախյան ազատագրական շարժումը, Արցախի փաստացի ազատագրումը դե յուրե թեկուզ, ցավոք դեռ ոչ դեֆակտո, մեր ինքնիշխանության ձեռքբերումը, մի զգալի մասով
50-ամյակին տեղի ունեցած ազգային զարթոնքի եւ վերաիմաստավորման արդյունք է։ Բայց այդ լիցքը ավարտվեց, վերջացավ։